Այս վանքի հիմնանորոգումը նաև նշանավորվում է 1204 թվականին թողնված արձանագրությամբ, որտեղ հստակ նշում է շինարարական գործունեության մասին այս նշանավոր անձնավորությունը Հովհաննես եպիսկոպոսը, եւ հետագայում այստեղ նաև գավթի եւ փաստորեն եկեղեցու միջև ավելի ուշ 1220 թվականին կանգնեցվում է գեղեցիկ խաչքար, հաջորդ տարի եւս մեկ խաչքար, եւ այս գեղեցիկ խաչքարերի հետ միասին նաև նոր արձանագրություններով խոսվում է այստեղ կատարված գործերի մասին։ Այդ ժամանակ, ճիշտ է, առաջնային դիրքը այն արդեն զիջել էր Դադիվանքին իբրև վարչական առումով առաջնորդանիստ, բայց այնուամենայնիվ Վերին Խաչենում այն շարունակում էր պահպանել իր իշխանական տապանատան նշանակությունը եւ շարունակում էր մնալ եպիսկոպոսանիստ։ Եվ ինչպես նշեցինք, նույնիսկ մինչև 18-րդ դար այստեղ եպիսկոպոս է նստել։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։